Բարի եւ օրհնյալ առավոտ, սիրելի հարազատներս։ Հիսուս Քրիստոսի սուրբ ու բարձրյալ անունով օրհնում եմ յուրաքանչյուրիս։ Մեր կյանքերը, մեր հոգիները, մեր սրտերը, մեր շունչը, մեր միտքը։ Թող շնորհավոր լինի մայիս ամիսը։ Եվ թող մայիս ամիսը Քրիստոսի ամիս լինի ամեն մեկիս համար։ Թող մեր կյանքը փոխվի Հիսուս Քրիստոսով։ Թող մեր մտքերը նորոգվեն Հիսուս Քրիստոսով, թող Քրիստոսի սերը լցվի մեր սրտերի մեջ, թող ապաշխարություն, ներում գա մեր սրտերում, թող ճեղքում գա մեր հավատքի կյանքում, թող վերստին ծննդի ամիս լինի մայիսը, թող անապաշխարների ապաշխարության ամիս լինի մայիսը, թող հիվանդների բժշկության ամիս լինի մայիսը, թող կախվածություններով բռնվածների ազատագրման ամիս լինի մայիսը, թող քրիստոնեության վերածննդի ամիս լինի մայիսը, վերադառնանք մեր առաջին սիրուն, որ Հիսուս Քրիստոսն է։ Աստվածաշնչում Հիսուսը ասեց, որ Աստված ցանկանում է եւ փնտրում է մարդիկ, ովքեր իրեն կերկրպագեն հոգով եւ ճշմարտությամբ։ Նախկին դասերում խոսել ենք, թե ինչ է այդ ճշմարտությունը։ Եվ հիմա այն ճշմարտությունները, որ մենք սովորում ենք Հիսուսի միջոցով Աստվածաշնչից, որտեղ այդտեղ է բացահայտված այս ճշմարտությունները Աստծո մասին, ես ուզում եմ այս խոսքերով փառաբանել մեր Աստծուն, գովերքել նրան ձեզ հետ միասին։ Ինձ հետ միասին կրկնեք եւ մտածեք, ինչու եմ ես սա ասում, ինչու է Աստված այսպիսին, փնտրեք այս Աստծուն։ Տեր Աստված, գովաբանում ենք քո սուրբ անունը, դու բարձրյալն ես, գովերքում ենք քեզ, տալիս ամեն պատիվ, ամեն հարգանք քեզ, որովհետև դու արժանի ես։ Դու ճշմարիտ ու միակ Աստվածն ես, դու կենդանի Աստվածն ես, դու լափող կրակ Աստվածն ես, դու հինավուրցն ու հավիտենական Աստվածն ես, դու արարիչ Եհովան ես, դու հավատարիմ Աստված ես, դու մեր ուխտի Աստվածն ես, դու մեր հավատքի հեղինակն ես ու մեր հավատքի կատարողը, դու կյանք Աստվածն ես, դու մեր սրտում աղոթք դնող եւ մեր աղոթքին պատասխանող Աստվածն ես, դու սուրբ ես, դու անարատ ես, դու խաղաղության իշխանն ես, դու փառքի Աստված ես, դու հաղթանակած Աստված ես, դու անփոփոխ Աստված ես, դու լույս ես, դու անկողմնակալ Աստված ես, դու փրկության Աստվածն ես, դու զոհաբերվող Աստվածն ես, դու հարության Աստվածն ես, դու վերստին ծննդի Աստվածն ես, դու մկրտության Աստվածն ես, հաղորդության մեջ մեզ հանդիպող Աստվածն ես, դու մեզ նոր սիրտ ու հոգի տվող Աստված ես, դու խոնարհին բարձրացնող, իսկ մեծամտին խոնարհեցնող Աստված ես, դու անսահման ես, անկրկնելի ես, դու աննման ես, դու շնորհի Աստվածն ես, դու դրախտի Տերն ես, փառք ու պատիվը քեզ մեր Տեր, մեծարում ենք քեզ ու շնորհակալ ենք քեզանից, թող փառավորյալ լինի քո անունը հավիտենս հավիտենից, ամեն։ Իսկ հիմա եկեք անդրադառնանք Թոմաս Ջոնսոնի կռապաշտությունը դարերի մեղքը գրքի ընթերցանության ու մեկնաբանության շարունակությանը 3-րդ գլխի վերջին մասն ենք կարդում։ Երեք մենք խոսեցինք, թե որոնք են այդ կեղծ աստվածները, խոսեցինք նաև հեթանոսական աստվածների մասին մի քանի խորհուրդներով, իսկ հիմա խոսում ենք սրտի կուռքերի մասին։ Նախկին դասերը լսեք, իսկ հիմա շարունակենք։ Կենտրոնանանք հիմա մի հատվածի վրա Աստվածաշնչից, որտեղ Աստված Եզեկիել մարգարեին բացատրում է, թե ինքը Աստված ինչպես է վերաբերվում այս կեղծ աստվածներին ու մարդկանց, ովքեր պաշտում են դրանց։ Եզեկիելի ժամանակներում առաջնորդները կներեք,
Եզեկիելի ժամանակներում առաջնորդները անում էին նույն բանը, ինչ իսրայելցիները արեցին անապատում, այսինքն կռապաշտությամբ էին զբաղվում, ինչ որ այսօր մենք ենք անում, շատերը։ Հետևյալ հատվածում Աստված խոսում է այս կեղծ աստվածների մասին և այն մասին, թե Աստված ինքը ինչ է զգում այս աստվածների վերաբերյալ։ Կուռք բառն է օգտագործվում, որը նշանակում է նույն բանը՝ կեղծ աստվածներ։ Կարևոր բանը, որ պետք է նկատել այստեղ, այն է, թե որքան մտահոգված է Աստված այն ամենով, ինչ կատարվում էր մարդկանց սրտերում։ Կարդանք Եզեկիել գրքի, որը 5 կտակարանում է 14 գլխի 1-ից 8 խոսքերը։ Բացեք ձեր աստվածաշնչերը, սովորեք կարդալ Աստվածաշունչը։ Իսրայելի երեցներից, այսինքն Իսրայելի ավագներից, ինձ մոտ մարդիկ եկան ու նստեցին առաջս, ասում է Եզեկիել մարգարեն։ Եվ Տիրոջ խոսքը հասավ ինձ ասելով. Մարդու որդի, այս մարդիկ իրենց կուռքերը բարձրացրել են իրենց սրտերում և իրենց անօրենության գայթակղությունը դրել են իրենց դեմքերի առաջ։ Միթե ես երբևէ պիտի պատասխանեմ նրանց, ասում է Աստված։ Ուստի խոսիր նրանց հետ և ասա նրանց. այսպես է ասում Տեր Աստված. Իսրայելի տնից ամեն մի մարդու, որ իր կուռքերը իր սրտում բարձրացրել է և իր անօրենության գայթակղությունը իր դեմքի առաջ է դրել և մարգարեի մոտ է գալիս, ես, Տերս, նրան, որ գալիս է, պիտի պատասխան տամ ըստ նրա կուռքերի շատության, որպեսզի Իսրայելի տան սրտերը բռնեմ, որոնք ինձնից օտարացել են իրենց բոլոր կուռքերով։ Ուստի Իսրայելի տանն ասա, այսպես է ասում Տեր Աստված. դարձի եկեք ու հետ դարձեք ձեր կուռքերից և ձեր բոլոր պիղծ կուռքերից հետ դարձրեք ձեր դեմքերը, որովհետև Իսրայելի տնից և այն օտարազգիներից, որ պանդուխտ են Իսրայելի մեջ, ամեն մի մարդ, որ հեռանա ինձնից և իր կուռքերը բարձրացնի իր սրտում և իր անօրենության գայթակղությունը դնի իր դեմքի առաջ և մարգարեի մոտ գա, որպեսզի մարգարեի միջոցով հարցնի ինձնից, ես Տերս, ինքս եմ նրան պատասխան տալու։ Ես իմ դեմքը այդ մարդու դեմ պիտի ուղղեմ և նրան նշան ու առակ պիտի դարձնեմ և նրան պիտի կտրեմ իր ժողովրդի միջից և կիմանաք, որ ես եմ Տերը։ Այստեղ նշան ու առակ պիտի դարձնեմ նշանակում է ծաղր ու ծանակի առարկա։ Այն կետերը, որոնց մենք պետք է ուշադրություն դարձնենք այս հատվածում, հետևյալն են։ Առաջինը, այս մարդկանց սրտերում շատ կուռքեր կային, ոչ թե մի կուռք, այլ շատերը։ Եվ այնպես չի, որ մի կուռքը ոչինչ չէ, բայց հարցը նրանում է, որ կուռքերը սրտում են առաջանում և մեկը չի լինում, այլ շատն են լինում։ Կռապաշտությունը սրտի խնդիր է, այն առաջանում է մեր սրտում։ Երկրորդ, մարդիկ ընդունում էին և ընտրում էին բաներ, որոնք նրանց դրդում էին ու ստիպում էին սայթաքել ու մեղքի մեջ ընկնել։ Սա նշանակում է, որ այդ մարդիկ իրենց ուշադրությունը կենտրոնացրել էին իրենց ուզած բաների վրա և որ նրանք պատրաստ էին մեղք գործել իրենց ուզածին հասնելու համար, իրենց ցանկացածը ձեռք բերելու համար։ Նրանց ուշադրության կենտրոնում ոչ թե Աստված էր, այլ իրենց ցանկությունը։ Նրանց աչքերը հառված էր ոչ թե Աստծուն և Աստծո խոսքին, Աստծո հրահանգներին, այլ իրենց սրտի ուզածին։ Եվ այդ մեղքը, որի մեջ իրենք ընկնում էին, և այդ մեղքերը տարատեսակ էին, այն ծառայությունն էր, որ նրանք մատուցում էին այդ կուռքերին։ Հիշում եք, սրտի ցանկությունը, այդ երևակայացրած բանը, այն է, ինչ երկրպագում ենք, իսկ այն, ինչ որ մենք անում ենք դրան հասնելու համար, այդ ծառայությունն է, և այդ ծառայությունը մեղքն էր։
Այսինքն իրենց ուզածին հասնելու համար գործած մեղքը իրենց ծառայությունն էր իրենց սրտի երկրպագածին, իրենց սրտի ուզածին։ Իրենք երկրպագում էին իրենց սրտի ուզածին, հետո էլ մեղք էին գործում ու այդպես ծառայում իրենց սրտի ուզածին։ Դա էլ հանգեցրեց կուրության մի ձևի, որը նրանց սայթաքելու պատճառ դարձավ։ Երորդ, նրանց սրտերում գտնվող կուրքերը նրանց հեռացրին Աստծուց։ Սա նշանակում է, որ պատնեշ կար նրանց եւ Աստծո միջև։ Այսինքն մեր սրտի ցանկությունները, որ չեն համապատասխանում Աստծո ցանկությունների հետ, Աստծո կամքի հետ, Աստծո խոսքի հետ, պատնեշ են մեր ու Աստծո միջև։ Չորրորդ, Աստված նրանց ասաց, որ ապաշխարեն այդ կուրքերի համար եւ հեռանան այդ կուրքերից։ Աստված նրանց ասաց, երես դարձնեն այն մեղքերից, որոնք նրանք անում էին այդ կուրքերը ունենալով։ Այն փաստը, որ Աստված պատվիրեց նրանց ապաշխարել կուրքերի համար եւ հեռանալ դրանցից, ցույց է տալիս, որ նրանք ունակ էին, ի վիճակի էին ապաշխարելու իրենց մեղքերի համար եւ հեռանալու այդ մեղքերից ու կուրքերից։ Նրանց վիճակը անհույս վիճակ չէր, այնպես չէր, որ նրանք կարողություն չունեին։ Աստված չի ասի մարդուն որևէ մեկին եւ նրանց անել մի բան, որը նրանք չէին կարող անել, որտեղ Աստված տալու էր այդ զորությունը, բայց մարդու ցանկությունը պիտի փոխվեր։ Մարդը պիտի ցանկանար անել այն, ինչ Աստված է ասում, եւ ոչ թե անել այն, ինչ ինքն է ուզում։ Նրանց սրտերում կուրքեր ունենալը կամավոր էր։ Նրանք ոնց որ Եվան կամավոր ընտրել էր հավատալ սատանայի ստերին, այսպես էլ այս մարդիկ եւ մենք կամավոր ընտրում ենք մեր սրտի ցանկությունները երկրպագել ու մեր կուրքերը դարձնել եւ դրանց ծառայել։ Ոչ մեկ մեզ չի ստիպում, կոպիտ բառ ասած, ոչ մեկ զաստավիթ չի անում։ Ամեն մարդ եւ նրանք էլ կարող էին դրանցից հրաժարվել։ Մենք սա պիտի հասկանանք, շատ կարեւոր է, սա մեր ազատ ընտրությունն է։ 5. Եթե նրանք չապաշխարեին, Աստված ինքը հակառակվելու էր նրանց։ Եվ Աստված ասում է այդ մասին, Աստված դա չի թաքցնում։ Աստված ինքը նրանց դեմ էր դուրս գալու։ Աստված կտրելու էր նրանց իր ժողովրդի միջից։ Աստված այլևս բարի պատասխան նրանց աղոթքներին պատասխան չէր տալու, այլ տալու էր պատասխան ըստ իրենց կուրքերի շատության։ Ոչ թե Աստված խռովկան Աստված է, ոչ, այլ Աստված այդ պատնեշի պատճառով նրանց աղոթքների պատասխանը չէր տալու, բայց տալու էր դատաստանի պատասխան, որտեղ նրանք գիտակցաբար համառորեն հակառակվում էին Աստծուն։ Կարևոր է գիտակցել, որ Աստված այս բոլոր բաները արեց ու անում է, որտեղ նա սիրում էր այդ մարդկանց, նա սիրում է մեզ եւ ցանկանում է լավագույնը եւ նրանց համար եւ մեզ համար հիմա, որտեղ Աստված գիտի, որ այդ կուրքերին երկրպագելը կործանում է բերելու նրանց համար, մեծ վնաս է լինելու։ Իսկ ինչ տարբերություն կա կեղծ աստվածների եւ կուրքերի միջև։ Կեղծ աստվածները այն բաներն են, որոնք մարդիկ շատ են ուզում, ինչպես վերը նշեցիք, փափագները, ձգտումները։ Դրանք մեր սրտի ձգտումներն են, մեր սրտի ցանկություններն են, մեր երևակայության պատկերներն են։ Ընդհանրապես կեղծ աստվածները ոչ նյութական բաներ են։ Դրանք հաճախ հասկացություններ են, գաղափարներ, զգացմունքներ, ցանկություններ։ Մյուս կողմից, կուրքերը հաճախ ֆիզիկական իրեր են, որոնք մարդիկ օգտագործում են իրենց ուզածը ստանալու համար։ Մի կոպիտ օրինակ բերեմ։ Սեքսը քո կեղծ աստվածն է, եւ դու օգտագործում ես որևէ կնոջ կամ տղամարդու այդ սրտի ցանկությանը, այդ քո կեղծ աստվածին բավարարելու համար։ Այդ անձը
դառնում է այդ միջոցը։ Բռնությունը, պիղծ սեռական հարաբերությունները քո Աստվածն են, եւ դու օգտագործում ես փոքր երեխային, երբեմն ծնողիդ, անծանոթին, նրա վրա բռնանալու, բռնություն կատարելու, քո այդ ցանկությունը բավարարելու համար։ Ալկոհոլը քո կեղծ Աստվածն է, եւ դու օգտագործում ես գումարը, քո կրտինքով գումարը կամ գողացած գումարը, որը այդ կուրքն է, միջոցը հասնելու քո սրտի ուզածին։ Այն իրերը, որոնք մարդիկ օգտագործում են որպես կուրքեր հիմա, այնպիսի բաներ են, ինչպիսիք են մարդիկ, աշխատանքը, փողը, տները, հողը, ունեցվածքը եւ այլն եւ այլն։ Հին կտակարանում կան բազմաթիվ օրինակներ, երբ մարդիկ պաշտում են կուրքերը։ Հաճախ նրանք փայտից, քարից կամ մետաղից սարքած մարդկանց կամ կենդանիների կերպարներ էին։ Երեք այդ մասին մենք խոսել ենք։ Օրինակ հիմա մեզ մոտ Անահիտ կեղծ չաստվածուհու դեմքի արձանը, որ դրված է մեր թանգարաններից մեկում, դա կուրք է, որովհետև մարդու կերպարով քանդակված է ոչ իրական մեկը, ով մարդու երևակայության պտուղն է, ոչ կենդանի մեկը, եւ մարդու անուն էլ տվել են, որ նրան ինչ-որ ձևով իրական դարձնեն, բայց դա կուրք է, ու ինչպես ես ասեցի, կուրքերի հետևում գործում են դևերը։ Թերևս ամենահայտնին այն ոսկեհորդն է, որ Իսրայելի զավակները պատրաստել տվեցին Ահարոնին։ Այդ հորդը ներկայացնում էր այն չաստծուն, որին իսրայելցիները իրենց մտքում պատկերացնում էին։ Նրանք կարծում էին, որ այդ հորդն էր իրենց դուրս բերել Եգիպտոսից։ Այդ մասին մենք կարդում ենք Ելից գրքի 32 գլխի 1-ից 8-ում, նորից 5 կտակարանում։ Սկզբում նրանք Ահարոնին խնդրեցին պատրաստել այդ հորդը։ Այսպիսով Ահարոնը հնազանդվեց նրանց։ Ահարոնն էլ ավագ քահանան էր։ Նա օգտագործեց այն, ինչ ժողովուրդը ուներ, օգտագործեցին այն ոսկին, որ վերցրել էին Եգիպտոսից դուրս գալուց, ու կառուցեցին հորդի ֆիզիկական պատկերը, ոսկի, որ Աստված նրանց տվել էր որպես օրհնություն, օգտագործեցին Աստծո դեմ, Աստծուն անարգելու համար։ Այդ ժամանակ, բայց իրենք էլ չէին մտածում, որ Աստծուն անարգում են, այդ դառնությունը դա է, որ մենք չենք հասկանում, որ Աստծուն անարգում ենք, իրենք մտածում էին Աստծո պատկերով բան են ստեղծում։ Այդ ժամանակ Մովսեսը լեռան վրա էր 40 օր, որտեղ Աստված նրան 10 պատվիրաններն էր տալիս եւ այլ մնացած հրահանգները։ Տեր Աստվածը տեսավ, թե ինչ են անում ժողովուրդը եւ ասաց Մովսեսին այդ մասին։ Եկեք կարդանք Ելից գրքի 32 գլխի 1-ից 8 խոսքերը։ Ժողովուրդը տեսնելով, որ Մովսեսն ուշացավ լեռից իջնելու, ընդամենը 40 օր է անցել։ Տեսեք ինչքան հեշտ է մարդը մոռանում ու տրվում անհամբերությանը ու կռապաշտությանը։ Նրանք հավաքվեցին Ահարոնի մոտ եւ ասացին նրան. «Վեր կաց, մեզ համար Աստվածներ շինի, որպեսզի մեր առջևից գնան, որովհետև այդ մարդը Մովսեսը, որ մեզ դուրս հանեց Եգիպտոսի երկրից, չգիտենք թե ինչ եղավ։ Ինչի են Աստվածներ ուզում, սիրելիներս, որտև Եգիպտոսում տեսել էին, Եգիպտոսում իրենց գերության ժամանակ տեսել էին, որ եգիպտացիները շատ աստվածներ ունեն, բայց նաև գիտեին, չէ՞ որ մի աստված էր իրանց կարմիր ծովով անցկացրել, շատ լավ գիտեին, բայց տեսեք սրտի ձգտումը։ Եվ Ահարոնը նրանց ասաց. ձեր կանանց, ձեր որդիների եւ ձեր աղջիկների ականջներից հանեք ոսկե օղերը եւ բերեք ինձ մոտ։ Ամբողջ ժողովուրդը իր ականջներից հանեց ոսկե օղերը եւ բերեց Ահարոնի մոտ։ Նա դրանք վերցրեց նրանց ձեռքից եւ քանդակագործի գործիքով ձև տալով դրան կերտեց մի ձուլածո հորդ։ Եվ ասացին.
Եվ ասացին. «Սա է քո Աստվածը, ով Իսրայել, որ քեզ հանեց Եգիպտոսի երկրից»։ Ահարոնը տեսնելով այդ, զոհասեղան շինեց դրա առաջ։ Նա հայտարարեց ասելով. «Վաղը տոն է Տիրոջ համար»։ Հետևյալ առավոտյան կանուխ վեր կենալով ողջակեզներ մատուցեցին և խաղաղության զոհեր բերեցին, ժողովուրդը նստեց ուտելու և խմելու, քեֆ անելու, ու վեր կացան պարելու։ Տերն ասաց Մովսեսին. «Գնա, իջիր, որովհետև ապականվեց քո ժողովուրդը, որին դուրս հանեցիր Եգիպտոսի երկրից»։ Նրանք շուտով շեղվեցին այն ճանապարհից, որ պատվիրեցի իրենց, ձուլածո հորդ շինեցին իրենց համար, երկրպագեցին նրան, զոհեր մատուցեցին նրան և ասացին. «Սրանք են քո աստվածները, ով Իսրայել, որ քեզ հանեցին Եգիպտոսի երկրից»։ Ուշադրություն դարձնենք ընթացքին, ինչը ինչից հետո է տեղի ունենում։ Մարդիկ նախ իրենց մտքում պատկերացրեցին, երևակայեցին այդ ճակերտավոր Աստվածին։ Հետո նրանք Ահարոնին ստիպեցին, որ նա պատրաստի իրենց պատկերացրածի ֆիզիկական պատկերը։ Երբ ոսկե հորթը պատրաստ էր, մարդիկ սկսեցին իրենց կամքով դրան Աստված անվանել։ Այս փոքրատառով չաստվածը, Աստված կոչվածը, իրականում գոյություն չուներ։ Այն միայն իրականություն էր նրանց մտքում, նրանց երևակայության մեջ և նրանց սրտում։ Նրանք իրենց հավատացնում էին ու ձևացնում էին, որ այդ ոսկե հորթը կարող է իրենց առաջնորդել, իրենց համար հոգ տանել, իրենց ուղղորդել, իրենց հասցնել ավետյաց երկիրը, ավետյաց երկիրը իրենց տալ ու իրենց Աստվածը լինել։ Սա շատ ցավալի էր Աստծո համար, որովհետև Աստված գիտեր, որ նրանք իրականում ականատես են եղել, թե ինչպես է ինքը իսկական ու կենդանի Աստվածը, արարիչը հրաշքներ գործել նրանց համար։ Եվ որ այդ մարդիկ իրենք անձամբ օգուտ են քաղել իրական Աստծո արածներից։ Նրանք տեսել են Աստծո ներկայությունը գիշերով կրակի սյունով, ցերեկը ամպի սյունով։ Աստված սիրով ու զորությամբ փրկեց նրանց Եգիպտոսից և ապահովեց նրանց բոլոր կարիքները, բայց նրանք միտումնավոր ընտրեցին երկրպագել և զոհաբերել մի ոսկե հորթ չաստվածի, որը իրենց մտքի պտուղն էր և ոչ իրականություն, որը նրանց համար ոչինչ չէր արել ու չէր կարող անել, որովհետև մետաղ էր ու կյանք ու զորություն չկար նրա մեջ։ Նրանք իրենց սրտերը հեռացրին Աստծուց։ Նրանք ակնհայտորեն և իրենց ազատ կամքով և ընտրությամբ մերժեցին ճշմարիտ Աստծուն և ընտրեցին երկրպագել ու ծառայել մի այսպես կոչված Աստծո, որին իրենք էին հորինել իրենց համար։ Այս ոսկե հորթը ներկայացնում էր այդ մարդկանց սրտի ուզածը։ Սա նույն բանն է, ինչ արեցին Ադամը ու Եվան։ Սա նույն բանն է, որ հեթանոսները այսօր շարունակում են անել։ Սա նույն բանն է, որ քրիստոնյաները այսօր սրտի կուռքերի հետ կապված եմ ասում, մարդիկ շարունակում են անել։ Այսօր մարդիկ նույն բանն են անում։ Սա կռապաշտություն է։ Կռապաշտությունը բոլոր մեղքերի հիմնական պատճառն է։ Եվ դրա տակ ընկած է գոռոզությունը, մեծամտությունը, հպարտությունը, սատանայի մեղքը։ Որտեղ մենք այնքան մեծամիտ, այնքան գոռոզ ու հպարտ ենք, որ մենք մտածում ենք, մեր մտածածը ավելի ճիշտ է, քան Աստծո ասածը։ Մենք մտածում ենք, որ մեր սրտի ուզածը ավելի կարևոր է, քան Աստծո ասածը։ Սա գոռոզության, հպարտության մեղքն է, որ հետո էլ դառնում է կռապաշտություն, գումարվում իրար և հետո էլ փորձում խեղդել ու սպանել մեզ։ Կռապաշտությունը մարդկանց պահում է գերության մեջ։ Ավելի ճիշտ մարդիկ իրենց սրտերի ցանկությունների ու դրանց ծառայելու գերին են դառնում։ Մարդիկ իրենց գցել են ու հիմա էլ գցում են իրենց պաշտած կուռքերի ձեռքը գերի, և հետո դա դառնում է ժառանգական խնդիրներ, ժառանգական անեծքներ, ժառանգական հիվանդություններ, ժառանգական կախվածություններ, ժառանգական կործանման ընթացք։
այսքանը այսօր։ Վաղը կամփոփենք այս 3 դասերը, որ 3-րդ գլխի համար արեցինք, խորհելով, մտածելով, ինքներս մեզ հարցեր տալով ու քննելով։ Աստված օրհնի եւ պահպանի յուրաքանչյուրին։ Ամեն։